Սիրելի 4-րդ դասարանցի, այսօր կքննարկենք 1054 խնդիրը։ Անին որոշեց իր 28 դասընկերներին կոնֆետ հյուրասիրել։ Եթե աղջիկներից յուրաքանչյուրին տա 5 կոնֆետ, իսկ տղաներից յուրաքանչյուրին 3, ապա ընդամենը պետք է գնի 108 կոնֆետ։ Քանի աղջիկ եւ քանի տղա են սովորում այդ դասարանում։ Որպեսզի իմանանք քանի աղջիկ եւ քանի տղա են սովորում այդ դասարանում, պետք է բոլոր աշակերտներին բաժանենք 3-ական կոնֆետ։ Կլինի 84 կոնֆետ։ Փաստորեն յուրաքանչյուր աշակերտի 3-ական կոնֆետ տալու դեպքում անհրաժեշտ կլինի 84 կոնֆետ, բայց անին որոշել էր ոչ թե 84, այլ 108 կոնֆետ հյուրասիրել։ Դա նշանակում է, որ աշակերտներին 3-ական կոնֆետ տալուց հետո անիի մոտ կմնա 24 կոնֆետ։ Գիտենք նաև, որ անին աղջիկների համար նախատեսել էր ոչ թե 3, այլ 5 կոնֆետ։ Դա նշանակում է, որ անին յուրաքանչյուր աղջկա պետք է տա ևս 2 կոնֆետ։ Ուրեմն, եթե անիի մոտ մնացած 24 կոնֆետը բաժանեն 2-ական, ապա 2-ական կոնֆետ կստանա 12 աղջիկ, եւ այդ 12 աղջիկների մոտ եղած կոնֆետների քանակը կդառնա 5։ Ստացվեց, որ անիի դասընկերներից 12-ը աղջիկ է։ Տղաների թիվը որոշելու համար անիի դասընկերների ընդհանուր թվիդ կհանենք աղջիկների թվականակը, կստանանք, որ անիի 28 դասընկերներից 16-ը տղաներ են, բայց քանի որ հարցադրումը ոչ թե անիի դասընկերներն են, այլ դասարանում սովորող աղջիկների եւ տղաների թվականակը, այսինքն քանի աշակերտ կա այդ դասարանում, քանի որ անին եվս աշակերտ է, եւ աղջիկ է, ապա աղջիկների թվականակը կլինի 13։ Այսպիսով, անիի դասարանում սովորում է 29 աշակերտ, 13-ը աղջիկ, 16-ը տղա, գտանք այն, ինչը պահանջվում էր։ Շնորհակալություն։